Արգելի պատգամավորներ, տեղեկացնում եմ, որ Սահմանադրության 83-րդ հոդվածի համաձայն Սահմանական դատարանի անդամի թափուր պաշտոնում նշանակվելու համար Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին գրավոր ներկայացրել եմ Հրայր Թովմասյանի թեկնածությունը և միաժամանակ տեղեկացնեմ, որ այս առումով այսօր Հրայր Թովմասյանը պետական իրավական և մարդու իրավունքների պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնից հրաժարվելու դիմում է ներկայացրել։ Ես բոլորը կարծեմ հասկացան, որ ծափը վերաբերվում էր հայտարարությանս առաջի կեսին, որ ներկայացրել եմ իրեն թեկնածությունը որպես Սահմանական դատարանում թափուր պաշտոնին ընտրվելու համար, վարման կարգով չկա, հիմա քվեարկությունից առաջ մենք ձեզ կտանք, ներողություն, վարման կարգով ես քվեարկությունից առաջ կտամ, արդեն ես, բայց կանոնակարգով պետք է շարունակենք աշխատել, տեղեկացնում եմ, որ օրենքի նախագծի քննարկումից անմիջապես հետո կազմակերպելու ենք քվեարկություն, խնդրում եմ հաշվի առնել, հարգելի գործընկերներ, արտահայտ